Ողջույն իմ սիրելի քրիստոնյա ժողովուրդ, ուզում եմ ձեզ հետ կիսվել մի շատ լավ լուրով։ Եթե ուզում եք օնլայն տարբերակով ընթերցել հոգևոր գրքեր, հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչ պետք է անել։ Այստեղ ես ընդամենը մեկ հոգու եմ հետևում։ Փոլ Դեյվիդ Վոշեր։ Սեղմում ենք անունի վրա, իջնում ենք մի քիչ ներքև։ Այստեղ գրքերի էլեկտրոնային տարբերակը կարդալու համար անցեք հղումով։ Հղումը այստեղ։ Այս գրքերն են այսպես. հասկանալ մարդու իրական դրությունը, բացահայտել փառավոր ավետարանը, հասկանալ ծոմապահությունը, ճանաչել կենդանի Աստծուն, ուսումնասիրել Սուրբ Գիրքը։ Հիմա ցույց եմ տալիս ինչպես ընթերցել։ Սեղմում ենք այս հղումի վրա, ինքը բացում է այս էջը։ Այստեղ նշում ենք, թե որ գիրքն ենք ուզում ընթերցել։ Ես կնշեմ ուսումնասիրել Սուրբ Գիրքը։ Մի քիչ իջնում ենք ներքև։ Այստեղ սեղմում ենք download-ի վրա։ Ինքը բացեց PDF տարբերակը։ Սեղմում ենք PDF-ի վրա։ Այստեղ подождить և տեսնենք ինչ է ցույց տալիս։ Ահա, բացեց։ Այստեղ արդեն իջնում ենք ներքև մի քիչ։ Կարող ենք մոտիկացնել, մի քիչ հեռվացնեմ։ Այստեղ ցանկն է, կարող եք ընտրել, թե որն եք ուզում կարդալ, բայց կարող եք առաջի էջից մինչև վերջի էջը կարդալ, որպեսզի հասկանալի լինի։ Սա ներածությունն է։ Եվ այսպես կարող եք ընթերցել։ Եթե կուզեք, կարող եք ձեր ընկերների հետ կիսվել, որպեսզի նրանք էլ կարդան։